Ժողովուրդ ջան, Երազ թաղամասում վերանորոգված 3 սենյակ, երկրորդ հարկում, 94 քառակուսի, ցուրտ է, եկեք գնանք նկարեմ, նայեք։ Ժողովուրդ, բակում ունենք այսպես գեղեցիկ բիսեդկա, մեծ ֆուտբոլի դաշտ ու ահավոր մեծ կանաչ զոնա։ Տունը սկվազնո է, համ էս կողմ ա նայում, համ ճակատային, գնամ նկարեմ։ Ժողովուրդ, էս բնակարանի մասն է խոսքը, տանը լույսերը միացրած չի, մի քիչ մթով են նկարում։ Վերանորոգված 94 մետր, 3 սենյակ, Երազ թաղամաս, երկրորդ հարկում, առանձին հյուրասենյակ, նախագիծն էլ է շատ լավը։ Քո ընտանիքի ապահովության, ջերմության ու լավ ապագայի համար ամենալավ թաղամասն է։ Առանձին խոհանոց, բաց պատշգամբով, խաղահրապարակ նայող տեսարանով, մեծ նախասրահ, հագուստի համար պահարանները Լեմբոլ կարաք սարքեք։ Այստեղ առանձնացված սանանգույզ, լոգասենյակ, երկուսն էլ ավարտված է, սալիկապատված է, եւ երկու մեծ ննջասենյակներ արդեն ճակատային հատված նայող։ Երազ թաղամաս, վաճառքի 3 սենյակ, 94 մետր, վերանորոգված 189 հազարով։